Hanun hor ye vort vo ye vo kuin serpo amen. Sireli pare baş tavadatsialner. Metsbaki hokevor janabarortutyan yerort kiragin mer sup yegegetsvo donatsutsi mech artsanakrvadze vorbes anaragi giragin. Ais didgosse men kvertsneng avidaranagan entertsumneren, vorovedev aindegh mezi nergayatsvats klkhavor gerbara Անարակ որդին է, որ իր ընտանիքեն կփաժնվի, հեռու աշխարհ գերթա, իր ամբողջ ունեցված կմղսել է հետո զղջում գաբրի, կվերադառնա դուն, և այնտեղ կտեսնե, կզգա իր հայրական սիրո կուրկուրալից վերապերմունքը, որ զինք կվերահաստատե իր նախկին իշխանությանը մեջ. Այս պատմությունը փոքրիկ ավետարանն է. Ոսկի ավետարանն է ինքն իր մեջ, որ կներկայացնե մարդկության պատկերը, մենք մեր պատկերն է, որ կտեսնենք այնտեղ, փոքրիկը, գրծեր դղան, անարակ կյանքով, որ գաբրի, վերջապես կունենա զղջումը վերադառնալու իր հոր դուն, իսկ ավակ եղբայրը կունենա իր մեջ նախանցի զգացում, թե ինչպես ինք որ այնքան օրինավոր կյանքով գաբրեր, հնազանդ, երբ իր գրծեր եղբայրը դուն կվերադառնա, անոր համար բադիվներ կնձայվին, խնջույք կսարկվի, բայց անոր հայրը կպատասխանե ասելով, «Քո այս գրծեր եղբայրդ մեռած էր և կդնվեցավ»։ Այս ավետարանական հատվածը, սիրելի բարեբաշտ հավատացյալներ, մեզ գթելատրե ունենալ ներող ոգի, անոնք, որոնք իրենց մեղքը գխոստովանին սրտպած և անգեղց հավատքով, Աստծո փանալով իրենց միտքը հոգին և սիրտը, անոնք գստանան Աստծո սերը, և Աստված գնդունի զիրենք իր ձերկերը բաց, որպեսի մենք շարունակենք մեր գյանքը քրիստոնյա վայել ընթացքովմը։ Եկեք, սիրելի բարեբաշտ հավատացյալներ, մենք մեր գյանքի ընթացքով ունենանք զղջումի գիտակցությունը, երբ մեղք կկործենք, սխալներ կարձանակրենք մեր ամենօրյա գյանքի մեջ, և պիտի տեսնենք, թե ինչպես երկնավոր հայրը մեզ պիտի ընդունի սիրով, կուրկուրալից վերապերմունքով, և պիտի վերահաստատե մեզ գյանքի մեր նախկին ընթացքին մեջ. Ամեն։